Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, երեկ մենք ներկայացրեցինք մեր անվտանգային ծրագիրը։ Անվտանգային ծրագրի ներկայացնելուց հետո շատերն են խոսում, թե ինչու ենք մենք ներգրավել օտարերկրյա պրոֆեսիոնալների, հույն մասնագետի եւ հիմնականում Իսրայելի հակաօդային պաշտպանության նախկին հրամանատար, բրիգադային գեներալ Սվիկա Հայմովիչին։ Պատասխանեմ։ Ամենակարևոր պրինցիպը, որը մենք ուզում ենք վերցնենք, դա զինվորի անվտանգությունն է։ Մեր զինվորի անվտանգության հասնելու համար մենք կաշխատենք աշխարհի բոլոր լավագույն մասնագետների հետ։ Գեներալը աշխարհի 5 լավագույն հակաօդային պաշտպանության մասնագետներից է։ Մենք մեծ ջանքեր ենք ներդրել, որպեսզի ներգրավենք նրան եւ նրա թիմը Հայաստանի օդային պաշտպանության համակարգի վերաստեղծման գործում։ Ինչու՞։ Որտեւ 20 թվականին մենք հիշում ենք, որ ամենամեծ կորուստները մենք ունեցանք օդային պաշտպանության անկատարության պատճառով։ Այսինքն մեզ այս պահին հարց բարձրացնողները, թե ինչու ենք հրավիրել, երբ որ քո որդին լինի սահմանին, քո որդին լինի պոստերում ու Բայրաքթարը իր գլխի վերևը լինի, դու կասես ինչու ես իսրայելցի բերել, որ այդ Բայրաքթարը գցելու, Բայրաքթարին խոցելու տարբերակներ առաջարկի մեր երկրին, թե կասես ճիշտ ես արել։ Դուք ձեր որդիների վրա օրինակ վերցրեք, ձեր եղբայրների վրա օրինակ վերցրեք։ Նույն մոտեցումով, նույն մոտեցմանը դուք գնացել եք 20 թվականին, երբ որ ամբողջ արցախյան զորքը չէր դուրս եկել ռազմական դիրքեր, որովհետև կենտրոնից հրաման էր եկել, որպեսզի չսադրենք Ադրբեջանին։ Այսինքն մենք ու դա բերեց նրան, որ առաջ օրը մենք ունեցանք շատ մեծ զոհեր, ունեցանք շատ խոցումներ տեխնիկայի, որպեսզի հասկանանք ինչն է փիլիսոփայական տարբերությունը մեր մոտեցման եւ այս մոտեցման, մենք ասում ենք անվտանգությունը զինվորի առաջնային է։ Իրենք ասում են քաղաքական նպատակահարմարությունը, թիմայնությունը, թայֆայականությունն է առաջնային։ Զինվորի կյանքը առաջնային է, բոլորի հետ աշխատելու ենք դրա համար։ Այնպես ենք աշխատելու, որ վաղը մենք իրապես ունենանք փակ օդ, ոչ թե հայտարարություններով։ Որպեսզի հասկանաս դու ունես փակ օդ թե չէ, մինչև պատերազմը, դու պետք է գտնես աշխարհում լավագույն հակաօդային պաշտպանություն ունեցող, գնաս երկիրը գտնես, այս պահին դա Իսրայելն է, ու այդ համակարգի ստեղծողին, ով պրոֆեսիոնալ խորհրդատվություն կարող է տա իր թիմով։